মোরা ছেলে, মোরা ছেলে। Sirius, one, bies mi balane, avil kalare, pet kes bolorin hima, iskin zara vel sertit guna ingamane, yes ko hamare, tu menat tins cisht, yes ko hamar schalane mi banane, avil kalare, pet kes bolorin hima, iskin zara vel sertit guna ingamane, yes ko hamare, tu menat tins cisht, yes ko hamar schalane mi banane, avil kalare, pet kes bolorin hima, iskin zara vel sertit guna ingamane, Ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, հավան եմ, համ եմ հավան։ Համ, ժողովուրդ, նոր բան եկավ, մտել էի սրիմ, օբեսով, թե իմը չես օբեսան, երբեք յութուբով մտնես, ծայնը տենց, ով չգիտի։ Sí. Ahora tú eres shit, de hecho cosas. Che, vos te Discord. Te sí te la radeli ahora. Ah, Discord, che. Botterin ab. Muss duel Erik Hala kaifavat al nervainan satem ahavor. I need a weapon. Ach, nein. Ich hab nicht chatum gegrüßt, dass er wortake jame grum, ulem et jami gotovek. Inch ek plus avelsin, plusen grum ek vor plus anel chka. Kemanet kasi sape jetzt nimi. Das war ans erkus koner. Che, da ach ek koner ans ik. Che, da pochenen, hende pochenen. Und da plusen auna. Ach, wenn ich seh da kira. Nee, halt nimm aus. Ինչ ամփոփումա էդի են ասում, ախպերես։ Ախպեր դե կմանես քաշը դիսկոդը քեզ կուվարք են, քաշի ուարք են դիսկոդը։ Ես լեմ գանու։ Ախպերն է չի ուզում կպնի։ Ոսո կպա։ Ոսի վաբշե։ Իմ էլ կսնա մորացն եմ։ Իդե չես որ ինչ է գավ ախպեր։ Մորացն էի։ Մարո դե բարը Ja, ich bin jetzt da die Kasse. Ist der Aftoka? Da nicht ist gedient. Aftoka ist gedient. Da gibt es eigentlich nicht, ich muss aber egal. Wir haben weg an der Messi. Okay. Ich muss gar nicht das. Mortal, ich hätte gar nicht aus das. Einer da ist ja. Watch out! Bro. So. Hey, lang Pression, shoot. Prison, prison. Prison, es ist ja. Was ist das? Ich bin vegan. Prison, es ist. Ach, wir können auch vergehen. Wer ist das? Wir müssen schon schicken. Hi, Hora, Sale. Aben. Aben, so nervu, ne, Mara? Ach, bin ich jetzt bald schon gegangen. Du, der ist heute echt schicken. Wer ist so gut? Համը կրանի կանեն եմ թունին, թիչ է կրանի կանեմ ես, սաղատեկը ասըմ, մել է պասի։ Մոտնում է նում են առա, տաղանքանքանը ասի ասպեր սրիմ է, սրիմ է, բարը բարը, ասպեր ես, կրներ ես պայտ տասնը ձետ բլուշավ ու ջոգա կրանը, Zut, jete... Zwiege machte, bitte meine Art in Asse. Zut, kann eine Entwurmung, da hast du wirklich Lust, ich dachte.
Դանդը որ տաս մի երեկ է։ Հա, ես երեկ հետ ներվեր ու զայլա չունեմ։ Հա, մեր խուզանը, մեր էր որ մենք մեկ խաղումա, ներ չունի։ Չի կար, էլի մեր էր։ Ես դնեմ իսկականից քրֆեմ, իլդիմ կլնի։ Ինչի համար, ինչ հատ երեխա էր։ Ես այդքան ոչ հավես ունեմ այդ ժամանակ։ Հա, եկեցի ջան, ասպերես, գիտեմ, բայց չէ ասպեր, զուտ, որ բերես, որ գաս, ասպեր, ես պեկա ձտանը բաղըմ, ես է ոչ ներեմ ունեմ, ոչ բան, հեն ասպեր, ես է խչոյն է հանում են, կրանիչ որտև ասպերը մտնում հետմա, հոնրող բանին է ասպեր, ես հերակոսը կաղխում է ասպեր, ու կարաց չկա, ասի ասպերս, իմ հերակոսը կաղխում է, ես պատիչ եմ խաղում, ջնջում եմ. Դամը երակոսը փոխի։ Զուտ հիմա ասպեր, հիմա հավայ մինուս ենք առաջ։ Հավայ մինուս ենք առաջ։ Հավայ քիլ տվիրապեր, հավայ մի աչոք տվիրում, իմ աստը որ նա։ Հինա ասպեր երեկը մտնեին զուտ։ Ես ես բանես չեմ սիրել։ Անդը մյուսն ասպեր չի գա, եթե չի գիտեի, ատը ասում էր որ մտնում հենում, հա։ Այդ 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 ոսկիս կլանում տղեքի հետևից, որ մտնեն խաղ խաղի մեջ։ Հեն այկ ամախը, մտավ։ Չո, լխոսը նա։ Լավա, որ աղպերը մտնի։ Այլի էլ ավ։ Հորը սարև։ Սաս։ Միշ։ Սեր բրոնկա։ Yes, I need a scope. Aspect. Mark the location. Can I go? Cho? I'll take it. Mark the location. Mark the location. You got how am I making port here? I can't think. Can they have how much you are? That's awesome. It's a boat can I'm glad. Offshot. Hello, kick me. Geschwatzle. Can see there is geschwatzle. Ինչ հայրը։ Չի չէ։ Նանապնը հանգստը է ինստերիք։ Շամ են ասում ժամին գոչ են տալի։ Նանապ հանգստացը չորսըպ է ուշտը ու ինստերիք թե տա իմմար։ Ախվե չէ հետո ավնը մանայ։ Ուշտ մորածը չէ որ դու կողի փողոսն ես մնում։ Ապե իմ ազդին չի ինգ է։ Արա լավ է։ Քեզ օգում մտում են ախպերը։ Փուկունը բան է դա էս է գնա։ Մտ խայ է տվեք ցողնի։ Խայ է տվեք ցողնի ես քան ավես ու զայլա չի։ Ախպերն մենք հոգա ախպերքամ, տան կամփա էնի։ Թողնա էս դեմ ի՞նչ կանեմ գոգամփա։ Հենա բեսինգ դա, հենա էկվար բեսինգ դու մեկին դի։ Էկվար բեսինգ ապես։ Ավես ասում, մնաց ասես ուրդուս։ Մոսկել էլան։ Ես հորսև նոգ եմ էլ եմ էրել եմ, ինքը կչի երեկովոս, ես ես տո չմ նեղամ։ Այ։ Իմ ամբեր։ Ուզան, այն տանեմ։ Մարկ դելոքեշն։ Ես դիսկորդ կասը, դասպեր, որտուն բան են մի արա։ Վեջում կասը։ Անգեր հայ այս ամ իմ աստովուրն է մյուս անգամ է լորան են, նոքը մտնենք ուշ ասնենք։ Դա, զուտ ասեմ որ որ ես, համե տեղեքը չգիտեմ որ սիմ մեջում, բան էլի տեղեքի ինչ վրա կանմոտ է տեղեքը։ Իմ բան անեմ, այս ատոմներս։ Նայ, ապտը չում, ավ պեսին, տեղեք հել է միան դպրսեղով ամուզում։ Հայ, պեսին թումնը բանի մեջ կլսես, ավտի մեջ կլսես, այդքան շատ ունես։ Չէ միան նոր գտա, պեսին, լավ, լավ, դե միատ ավտոն կլսես, ես կկոխեմ ավտոն։ Բայկար ենք է ասենք պալյանը, որ է դու բեր։ Ես, դո բո
Ահա դուրս ասել մի օրն ան ինձ խոսեք յուսին գալու ընդ որն է այդ ակակով երեք չեն այդի չի հավը յուսին գա եւ դու ինքը մեր ախբերեն են լապտոպ մի կանենք էլենք թող մի կանենք ստիմին ասել եմ բայց այդ տաղանը բա բենզինը լից սրա մեջ բենզինը լից սրա մեջ բենզին չկա մեջ ան անեք լցեք էլի Չնա։ Այդքան որ տեղ ունենայ չի ասի արի լցի։ Ախպեմ են եք նայ։ Տեղ ունը։ Մենք ենք ախպեր։ Այ ախպեր չլանում, նաֆ ակը ակը ծակե սարա։ Բանը դեմի ակը ծակեմ գոյապելնի։ Հա, հաստատ էլա բաչը նմիած սաշի։ Շտ տեղա։ Այ այ լավելի չի։ Չնկայա ընդ լավելու։ Չէ, այս դիտանը դա բը։ Որեմ։ Սպրիցել չունեմ, իհարկե, այդ մեզ ինչ անես։ Այն ախբերը մտա բասի գնամ եկան։ Քչո՞ս տես։ Քո՞, մտելես։ Մեքենա։ Դեմուս մեքենա, դա գիգի։ Բաղյա դեմուս։ Նաև մը մեդը միտ։ Թե դե դե նայլե։ Թե կապե։ Մոս։ Գրակի։ Ana ura. Ura. Ukena. Engenei mona da. Acha. Engenei mona da, da gik. Tamam. Acha. Hoke da nen. A projekt ne net et mai. Krak. Minus. Si taga. Hoke taga. Hoke le taga. Like me more like Nick over like but me call is on happening gone with how a year call for bathroom bathroom Hello ban chanek ban chansnek champa Շոշ chansnek էլ Արա մոսո ջան ի՞նչ ես անում երկավա փուրը տա Լավ վեկալ գնա լավ վրա Արդու դու է կրակի Խառը կրակի որ չջորին Կպելեմ կպելեմ Նամնա Հնա չունեմ է որ գնալում է կմթնում է մեկ Նամնա Նոք տվի Մոս մտել ես Նոք եմ տվի Նոք ստե ես էլ եմ հանե Մի օք է կա հանել եմ Գիտես անան տոպուի սպանունը բաներ ողի թրքիր Օրո հանել եմ Թրքիր Հայկո գիտես ինչ ոնց է տվում ակայն չորսեցավ Հանա բանկայը մտուքա այդ բանկայը մտուքի զուքա Դա փնավա գոյն Աբե մի հատ պրիցել քե գնզի Արդեն։ Սանկալիա 3, բայց եթե 4 լինի, 4-ն էլ կլինի։ 3 դու էլի, 3 դուրինց, 3 դուրինց։ Որ ունենայ արա, էլ քեզնից կեփրի։ Այ։ Գետիկ եմ գցում։ Awesome. Thanks. Շոգի, խառը։ Նանա։ Նա նա, բայց դե չտա ու մեզ ազատ չի լեգը։ Խփելու է, դա չխփեի կողից։ Ոսկանա։ Դենը քաշ։ Արա ախպես, մոտ մի քիչ շիրած կանեմ։ Գնային ու ազով եկան։ Ինչ ուար։ Մի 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 մի։ Մոս չէ, չէ, ի՞նչ, ի՞նչ։ Ի՞նչ։ Արի, արի, արի։ Ու ազը քո։ Ու ազը դուք դի եկալ է։ Հիմա բաղյա իմ փոլի բերի։ Չէ, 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 յասնան ընկեր։ Անիմաստ է, հելի, հելի յասնան էի։ Քշի դուս արի։ Մի գնանք մեր խանութ, դրի 4-ից վեկանեմ։ Մի քիչ մենք բան։ Դրա գնամ արելի։ Բախ։ Մոտանի։ Մոտ։ Չորնու գանի։ Ֆրիզե, ծախպեր, ֆրիզե։ Նոբովի։
Ah. Trek shoshu tek frizet. Ne an ne yapıyor bu tanesek? Mos arishut. Ne yapıyor? Arishut değil ne dirk ve kalenk. Hele galse mesela. Hayır işte cevabım. Ben neyin gibi anım? Ha işte kelek nasıl değil nasıl değil? Burada. Oy oy. Neşelim, sar mı tat tat gıtat. Oh oh oh. Meka. Drop. İş drop, drop imasın morati. Ne drop versin? Ve drop ve kalle lüzi te kapele ne olsa hiç ne var nasıl değil. Ahtı mı etmasın çar neyim? Opa. Çar mısın çar kadar? Peki. Ben ne kadar dur, Selam. Çağında sen neyim mi bana neyim? Senko ve sen işte bakıyorum. Çocuğa giyme yer ortasıdayım anı. Ha ha ha. Mos vazı ve kal. Ah ben oraya diyorum. Ne mi yapı? Ve kal. Ah sen yer. Ach, bitte, Dreck, nach, Charpe. Ich hake den. Oh, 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 oh. Garotte, ne? Garotte, ne? Aber das sind schon so, ne? Ach, bin mir aber nicht mehr. Ich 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 bin mir aber Ama o şuna yapma deme, ilk sarkın. İşte demeyin sarkım, yese liste deme sarkın. Sen hiç yapma lan. Yesim olsun, ben deme sarkın ki Erika. Sait et sarkın ki fagelu amar. Ha, en var. Bu en vakit bırakın. Ben çireli. Razi bir yere kavur. Kani bazını tutunum. Ah, orası ne veriyor ara. Ara. Brav, watch out. Ne yapıyorsun? Çeee, ne yapıyorsun? Bana kim edersin hemen? Abi o da voç kaçırsın aynı. Anakim anlayış. Lecati ne? Lecati. Ne yapıyorsun? Lecati. Yegör, brad. İm çatı az beres. YouTube'i çatı. Voç ya az beresim işi çalır. Beres, gidez az beres. Eşen, ben bana var. Çeyim az beres, de ne var? Ախպեզի չատա տելեգրամի էտ չի որ մտնեք դմը սարկի, կետը տելեգրամի էտ դին է հա ախպե, մտնեք գրեք միչկան ուզում այդ կան ասենք է եսի մինչով ուրիս, բայդ եսի YouTube ախպե, YouTube-ի չատում են որ սլաղնի կան ասեն, որ մի YouTube-ը չտոմ եա Вообще точнее. Ничего не делает. Это с вас не видно. С вас не видно. Ну, значит, я не знаю, а ты буду черем удастся. Я чуть где мада кельки, а не? Или попер. Луч. А сюда я чуть перес. Я лишь им канал попер. О. Я стебил, а мне чем. Ой, сво. Джокзик, летарист тут. Este fărfărul meu vor martă căpe? Mă, tare căpe, vor martă mizajii mă, vari ce te-a. Așa pe care ne-i boia ne-i gaspe, s-a nu te-o fi martă mineață. Focă zona e, e mei zona e. Aia, apă, dă, dă, e gregoda. Dă, e gregoda. Cuzane mi ce mi-a stară, așpe. Apă, cuzane mi-a usit și galu, e de cea... Ara, cuzane mi-a stă galu, ara, în ce-s hosul? Ne lan Hayko? Uzan aspet. Ee, uzan. Hey, langs de shoot. Hey, langs de shoot. Uzan aç, gene Hayko, koy çe. Kane. Ne var sağ? Çok. Orası değil ne?
Ախպե արի դու արի էլի չանես։ Չեմ բագի սուրա։ Չաբնա։ Չէ, չես դե բագի ունես, ես քշեք։ Քշեք ուղի հնդե։ Մոս մարտլնի, չլնի խրի վրեն, առանց մտածելու հետևից էդ գալիս է։ Լավ, ելեմ ասում, ես չեմ կարող ատին ասեմ, որ դու ինքը ասում ես, մի բերես, չգիտեմ ես, այն թե տացնեմ ֆի, ինքը կասի։ Սուտ։ Ինչո՞ւ որ դա։ Որ ասի, կասեմ։ Մի խոսով ատացնա ասպես։ Մոս մսրա մի անգամից անգար, անգար գողի ասում։ Հիմա ախպե չան։ Աբե, քեզ քեզ բարևում են չաթը։ Ես կողքը կանգար, որ արենակ դուս գա։ Ուզան, քեզ չաթում ես բարևում են, մտնայի։ Օղա։ Մտնայի քեն գրե։ Քո մասի ման են գրե։ Ինչ են գրե, ես այդքան ժամ։ Որ կարենայի մտնեի, նայի չի ասի, ասա։ Դա էջի տաուն ասա, էջի տաուն ասա։ Գրի դրագոննա կբերի, կամ գրի բան, դրագոն լայվ։ Ինչ։ Գրի շոնի դրագոն լայվ։ Սաբակա դրագոն լայվ։ Մոս շնիկով։ Շնիկ։ Դե շնիկովը դրագոնն է։ Ես էլ տարում։ Ինչ կուարգի մամուն։ Ախպե գրելեն բան, խուզան M1։ Ովա գրել որ ուզում ասենով քելքը գլխի մարդ, հա։ Գրիշ, հա, փուգ, գրիշիկ փուգ։ Ես Սիմով ախպեր, ես չեմ ճանաչում ախպորը։ Ահա, հա, հիշա քեսի անե։ Հա, ասեմ մենը ախպե, դու գնում ես ախպե, ուրիշ քմի հետ։ Բան ես խաղում, դու ասա, պրակ ես խաղում։ Եմ որ, ու ախպե, ոչ երկո լեգամը ունեմ, ոչ մի բանը, ով ադրով։ Զգալու են։ Սո ագալի հետ է, ես մի գնա։ Սիա, դու բանը բրոնիք մեկանացունեմ բան։ Գնա։ Բրոնիք ունեմ, սարանում։ Գնա դե մի հոգի այդում դրով։ Opa, famas. Ave, ave, megav tanekins. Ah, pek tankes. Joan ara tuzle. Ave va ket. Insaba. Musa tapanem, musa kapanem. Nas svoyo bedu. So im. Ayet ne vse. Ave, chel mech jogzi. Che mech udi skal ben ave mech banen mech famas. Յախ։ Ինչ է յախ, յանը ջան։ Ոբե ֆրիզ է դեկան։ Ֆարմասին սպան չասես։ Այկո, ջոգում ես ֆուլ բե ֆիկտորի քեմպ եմ անում, պարկել եմ ես վերևը, ծաղն ան ոսկի։ Բոլը վարակի մեր հակող չի, իմ հակող չի։ Մեդու։ Ոչ ես որ քեմպ անեմ, ընդ դժվար կտնեն միջև խաղի վերջ։ Մնատակից կրակում են։ Գաուսը։ Ես բաց չօգեմ կարամ 4x-ով օգեմ։ Այ որ վեդիք սա քե 4x-ով դուս։ Watch out. Watch out. Այս կոմերն են։ Ստիստեղ չթա։ Մոսո հանդես դու ստիստեղ չթա։ Հեսա գալու են։ Ապե հա դիտաս բրան։ Եթե մենք եկա թոմեկ անենք։ Լավ ռեզուլտ եկա բերենք որ հանդնենամ քանչոնի։ Ինորը ուզում էր փակել կրանը։ Ոնց է ցելա։ Որ կարիմատրավեր պաստանի կակլենտ կա։ Պաստանի ընդունելություն կա մոնթեյում, եթե չափը ասեն։ Բա 4x-ից բատերիա եմ տվել։ Ապետ է, քեզ գրում ա որ ինունը քոյդ վրա կա խաթը։ Էկոն մեքենա։ Mark the location։ Մեր վրա չեն գալի 3 հատ 2 հատ չի։ Այս էի կոդը։ Նայեք, ես մեր վրա գնում եմ կրակ ես։ Գնում այստեղ։ Մեկ, երկու։ Watch out։ Իդեք։ Այստեղ գնում, այսի վեր կանգնեմ։ Mark the location։ Չէ, հենում եմ։ Դե մարկա։ Mark the location։ Ահա, դե մարկա։ Բասի։ Մտկան ու կես։ Օ, արա 4x չունեմ, արա տելակ, արա 4x-ը տաս ինձ։
Oh. Du, por es que zei tebe. Ay. Բայց հետ չունեի։ Մոշյան բայց ինչով կրակ եմ աղբերս։ Ապետ է կրաս պուկը գրելա, որ կոյր առաջ բան ասխանատը է։ Են որը բան ասխանատը, ինչով կրակ եմ աղբերս տգիրեմ։ Կպա, ունը կպա։ Նոք։ Նամն է։ Մեկ Կային ստեղ եմ ուրդը չեր եմ եպ հստրիմ անել է, բար հետի միստյապ պետ կանար հստրիմ անել ու թե չէ Մարդկա որ հետևն ես նայմա չգան հետևիս մտնեն որսորև Մարդիս ասեմ չէ Գացի Մա դեմինեի վրա ենք ավը գրնում աթե բայ դեմինեի նա պպլ ենք Այկ եք Հելանք, հելանք Հելանք, հելանք Հելանք Կարենալու ես ոպշի, բայց հելանք Չէ, հիմա այդ չմը մենք Հելանք Մոս ուազով, ուազով ու ձախով Վուլ ձախ եք վեկանում Վախարա Գնա, գնա դու, ու գնա Եկեք շուտ ասեմ, եկեք Ես մի քիչ ուղիղ եմ գալիս մեզ Մոր Ինձ կա եմ հան նոք հին Նով ես խոլ եկա Միչ Չո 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 Ոտ կեքը Սպեսվա Սպեսվա այդս Ախպես գնան է չկանում Սպեսվա Ենը աթեն ես չգիրեմ Martin, it's not an it's marked a vehicle. Yes, can I not know my main target? No one marked it. Mark. Abe pan arek. Anak pun tapit me. Çünkü ne mi o da? Info den kongre çünkü ne mi atkovit? Afton reisele. Ne kuzan ine? Sorry motik, sorry motik. Ne kadar direkt var mı? Ne kadar ki? Ինձ եկ է այդ ուղմանում Ոյ Արա լավ էլի հորոսայվ դուխի ես հետքան վերևել է Մոսոլը թե ձև ունես պտի գասնձի հանես Չէ դու դավիտ մատ Չէ դելի արսյո Կանիս են թոպ սկրին կանես թոպ 6 4 կիլ թոպ 6 4 կիլ Հա Ոպ մեկ արեք Ավեք չարդը բարը դրանում ես Ով ստրիմը տարատեք, աղպետ Ով ստրիմը տարատեք միշտ է Վեր համար ես ստրիմները կանեմ ստրիմը չեք տարազում սեմա ստրիմները չինում Ով իչ այլ է ստրիմները լինում Այս գիրեմ ու լավ եք համ Հա, լավ ենք խաղատը թե մի տաղ պեմոտի նայի Մեն մինում չոսը Հաջորդը եպը Թով վետ Մի երկու արկյանիս, մի հատ արենակցենք կլնի Իմ ջոգելու Արենան գոչի տալու բայց Մոր ասեմ մոնաս լի Մի եպ է թե եմ Դե գոտ ու Հում բացեմ է խանգ եք ուսեք ու ապետ է ո՞ են ուզում կուսան ո՞ բացեմ է գոգ կա խանգ
Ախպերս մենք բան ենք, չէ մենք բան ենք, մենք պրակի ես դու ոնց կեսից լինելու ես, այն Արարատն է կար։ Այն Արարատ։ Դե Արարատ, հա։ Հա, Արարատ է կար։ Լսում ես հենա մտես դիմանա յապես։ Լավ է։ Այնիք չաս է գինչ։ Տրիմը երկա, այսկա ալիքը չեմ կարմ կտնեմ յութուբով որ մատ է նայան։ Մտի բան, մեր ա, կո դիսկորդ կտել եմ մտնայի։ Ուրակ, ծի։ Չեն է։ Ուղարկի նայան։ Ահա դա սեն նկար է, ասի ուղարկի չի։ Համաց ես կծե։ Բան չկա ասում կծե։ Մենք հո դիսկորդ սևեր մտի նայի։ Որդ է։ Ձո, չես ես։ Որդ ես։ Հո, դիսկոս սեվ մտի։ Օրոքյան, կես իշքան մարդ ու ես հանետ ու որ ես սարև։ Հո, դծը մտի նայի ասում։ Ապրի արդուրը։ Մեկ, երկու, իրեք, չորդ։ Չի մտեն, չի մջային մտում, հանել եմ մտնեն ինչ ա։ Բանը թողը ինչ անեն։ Հա, անգի խչոյին է գիկարը, խչոյին է գիկարը։ Գարես չի խամ, գիկարը։ Կան արդեն մտնում է խաղի դե իմաստը որ մտի սիմնայի գյուղերն չի։ Այ դե գետը դե տենց եղոր մնայ։ Չեմ հիշում դու ես բանը։ Բան ոնց որ դու ես, չէ՞ խոր։ Հայկ մեր հետ, որ մտում եկա վերանգել խաղում ենք իրար հետ, կեսից հելավ ասեց մտում ինտերնետից է։ Հա, ֆերկի կարեք, ես այդքան ներվեր չունեմ։ Հանեցյան։ Դե ես ասեմ, ստեղ գոնե իրա նորմալ կփեփ հաստորեն չէ։ Դե մարդը։ Հենա մտի սիմոնայի ապը ու գնա հատի խամեր։ Մենք երեք ենք խաղաթե։ Ասեմ ոնց։ Ալան ենք ես ասում գնացի գնա հատի խաղմեր 3 քիլ ես եմ արել։ Ու վсё։ Ալա բայց դիք նաև դա։ Այդո, բայց լսես, ցենս տերի մոտ նայն սիրունա, բայց հենա ես տերի մոտ ինձ սիրունա։ Իդեմ։ Հենա մի ապը։ Էկրանի կեսը ուրա։ Կա երանն դանը որ այդ ինչ է։ Այդ է շատ էս մոտիկացրել։ Լավ սրիմից հետո քեզ կասեմ, շատ էս մոտիկացրել դու։ Հա, դենց է մարը որ այդ ինչ է։ Հələ մա թե գլավնի մենյու գնա։ Հələ մա թե սաղ ինչ որ անոս իմի թող գլավնի մենյու գնա։ Դենամ էլի դենց է, թե չէ։ Գլավնի մենյու ո՞նն է, հա։ Գնացի թե։ Կապե կարենի ես բանան եմ պարկ Վիսելիա մտնեմ ինչ։ Այվանը նայվը հետը վերևը շատ է, բանը պատկեր չկա այսքը, վերվլաղը տիրար է դեմոկտաս կտզենք։ Հա ելը հայմ որ չոգան այդին չերը վար։ Աչէ առան այդին որ ուչ ձևը կա, որ չերը վար, ես իմը տենց եմ արկեզ ձևը կասեմ։ Հա բանասն լան նկար են դլ Արա ես էլ ասեմ խճոնը ստե գոնե նորմալ կսպայերյան։ Այդ նկարել աննա, չէ բարի օր ձեզ, ոնց եք, բարև պրոբլեմ։ Պրոբլեմ քեզ վաղրի չտնամ իմ YouTube-ի էջում, որ ստրիման եմ, մոդրիր հենելու ես։ Բնամու ասում, հետո չասսախ պետ է, մոդրիս հետո։ Մստար ավա։ Աննան հիմի խաղ մտնում է, չի մտնում։ Աննան հանել եմ ես Աննան կլանից։ Այս շատ լավ, խառոշ։ Ավելակ կլանում։ Ավելակ կլանում աղջիկ չի նի։ Ավա չէ, ավա մեկա եթե մտնում է, ո՞ չէ խոսում, ոքո չէ տալիս ու մապետ։ Նանշում է։ Բայց այդտեղ մոդը։ Հանեմ, նա։ Մա գերել են, այո, գերել են հանում ես հանից մոդեր պեջ։ Հանեմ, դու գիտես։ Նոմ գա մեզ գոն։ Պիկրտան այդին, էլ չեն թվ, նայմ։ Հայք պարկ Վեսելյան ինչ ես անում։ Միտեղ զանգեմ գամ։ Լանգի։ Աննա է թիլ խաղը թե չէ։ Դատար կա, մարդ չկա։ Տերախսը մտնեմ որ մարդ գա, կոմպով չկա։ Չգիտեմ թե խաղը։ Լինում են, լինում են։
Ես մտնեմ։ Ադամը դեմքում է հեռախոս խաղը, չեն կարող անել նորմալ։ Միդեմ։ Բախքո։ Դուք կարող եք բրա։ Բրակենք մինչև ID-ն լինի թե չէ։ Չէ, մորդը չեմ դալիս հիմա։ Մինչե մորդը դնեմ։ Անդե որ մորդը մորդը չեմ դալու։ Ահա։ Այդտեղ չի գիտեմ մորդը սա պարի չի գիտեմ ով մը քչանա հեչ։ Ահա։ Հայ չկա ֆարգվես, չէ՞ ոնց է։ Գլնի, պրոստը հայկական դրոշով կարող է չլնեն։ Հաճնեց այդ է։ Վեշ։ Ես ավտունս չի։ Վրա, գիտ կամա։ Ահ, չո, դեր ոնց էս գրակում, այդտեղ էս միշտ։ Չո, չո լսում ես, դե մանա։ Չալիս ես դիր ու գրակում ես։ Չո լսում ես, դե մի հատ գրել եմ, որ քեզ գիտի։ Եպե ասում եմ ունը։ Դա ի՞նչ է գրել։ Գրելա Ջոգեր խոզանին ասա, այն օրը իր հետ պրակ է, պրակ է։ Նա enjoy-ն ասում ես։ Արի գալիս ես դպտաս։ Enjoy-ն, այն օրը քո հետ պրակ է։ Ինչ եղել է դոջ Ջոգում գիտեն։ Ինչ կի կանես, չէ։ Դե բանը։ Էկտզին ախպեր։ Նիկը փավջով էկտզի է, խորանացում ես։ Հը։ Գրելա ախպեր ջոկը, խուզան քո այդ բանը խաղաթեն, ուրը պրակ ախաղաթը։ Նիկը նրնա է։ Պրես խիոս կախ։ Նրսսա էկտզի է ինչ։ Նրնա ուղղ չի կարնում։ Նիկը նայք տնաս։ Ես իմ հետ շատերն եմ պրակ խաղացել հետո։ Դեկը բալետը արե ու անունն է թողասի, էքստզին ո՞րն է։ Անունը կարամ քդ YouTube-ով անունը ասեմ։ Խամ ախպեր պրակը։ Չէ, իր իսկական անունը։ Հա, բան, գրիս փոփ ախպես քո անունը ասա, որ խոզանը տեղը բերի ովա։ Եթե չանում ասես։ Մեկին վտանգան որ Ne kaum achte basi asam konak nin kaum. Ama amunes. Amuneri prag na achtenel. Ala mi ro pele. Ez ont senk partnara, chenk usum lav. E az ont senk anu azor. Sanis partnak asen ha vela vi khates. Hajin tme antil tme dalis. Դոնայ։ Բենզի դեր բանկցի, Instagram գցի։ Քեդիսեմ գցում։ Այ այդ ընտրը, բայց ու մի անգամից գո չեն տալու, միշտ առաջինը մենք ենք մտնում, ոչ մեկ չեն։ Հա, չէ։ Հա, դե բանը առաջինը մտնենք քան վեճինը։ Ռվացրան պարտաճանը չեն դպրոցականից ընդ նրա առաջինը գնում են դասի։ Առաջինը, արամ է մերիքյան։ Եթե մալսը։ Արաջինը Ոնցե ապ նախ ապեով հետս մի խոսա։ Այ անում ապեով ապ ապ ապե ապ էսի է չգիտեմ ինչ անում։ Հա խաղացել են, ասում է խաղացել եմ, հետո ինչ։ Խաղացել է հետո։ Բանը ասում է յայս լիքը։ Գելա խաղացել են, հետո։ Յայս լիքը մանդիկ ու խաղվել կարող է։ Մի խոսքով ախպենենք մտնենք։ Ախպոնը կտա թվում։ Լավ արի խաղացելա ջան։ Ջան ախպե ջան ասումա։ Նա հենց մտենք։ Բանան։ Օկնեյոք։ Օքեյ ախպե։ Ինը դու քոսի խնա արգտել ես նման օքեյ։ Մարաչինը անամ նա մերիկյան։ Հա, սա ախպեր։ Ինչ ախպեր, չլսա։
Prince ուղարկի Discord-ը։ Ուղարկել եմ ID-ն, այդ դմը։ Սպասի հելաս դուք։ Ախ, Prince-ը չի ասել, հետա բաթը։ Ինձ չի ասել, ծա։ Ինչը։ ID, ID, ինձ ոչ իբան չի ասել, ինձ։ Արուր է դորա ուղարկի։ Ախպե ուղարկել եմ քեզ։ Լավ։ Ասի։ Լավ է, կամ հասկացա, մի լաց եք։ Ինչքան լավ։ Լավ, լավ։ Մտնեմ։ Հա, հա, դու մտի 25-ը, 25-ը։ Ապա ինձ չի ասե, որը սարը բզի ուղարկի քնե, որը սարի։ Հա, վсё։ Ախ, ուզան։ Ապա ID-ը տաս։ ID-ը տվել եմ։ Չես տվել դա։ Իսկ նա յախպեր։ Հենա յախպեր, հենա եկավ։ Եկուրոպը հաշը մուղարկե։ Մտե յախպեր, չա, հանկան անին կիկ չանեն։ Յախպեր է դիկ։ Ինչ, մուղապը։ Չիտեր փոքնի կտվանց հա, նուն է գլի։ Արաջինը արա մերիքյան լովոտ լայքերը դրեք մեր վարոնթակրի կալիքին հոնջոգմում կապել է վարոնթավելի Եա, վիգն է, խողով Արաջինը արա մերիքյան Արաջինը արան մելիքյան հա դասա այդ տերևում է ո՞ն տերևում է ֆա ո սորա լավ ու չմտնեք եթե կփագեմ նավասի չի տեսը ասի ո՞մա պետք որ տեսել ես փագի հա արի հիմա եթե հենց իմ մտ հա կաս հայաստանի դրոշ վրան դնես ես տենց եմ արը ունեմ իմ այդ ադրեսը նկարը ունեմ ասի ադրեսը դնեմ արի ինչի ուզում ես դիր մի բան վրան դիր իդը եթե դա մտնում եմ ուրիշի չէի լավ ու դու մտնա չադրես նավսիտը բլոգ գնալու օ մտնի չադրում ես նավսիտը բլոգ գնալու արի այդ եթե չէիր կարա փագեր ասեն փագելու եղածը ինչ էր չէի տեսե ուսանդի չէի ուշադիր չէ այդքան մեծ մի դիր կարող բան լավ չնաց այդքան արա հետո կդզենք իրար հետ այդքան արա հետո կդզենք ասի հիմա էս այ հիմա ո՞նց հանեմ պապաս դիմը ստոպ դամ արդ մեն նկարը դնեմ էլի միացնեմ ժամ ու օ մտնա ոչ ի՞նչ մի բարքն ցող երե երևը բա յա բանենք էլ են խաղում Օ, սևակն էլ է, հեսա բում դոզը։ Ո՞ր է սևը, ի՞նչ սևակ։ Հեսա։ 10-րդը։ Երի մտա իմ աղբոս սևակի հետ էլ։ Նա է պասի։ Ով, կարոզ եմ էլ են նա։ Իմ ինչ է միր ամար։ Հա, մի ամար է, ես իմ եմ զողում ուտ, կարակ
Կարգ բանը տանեք։ Այդ այդ ոչ ժամի վարկյան այդ տերևը, ես էլ մի անգամ խարկության ժամանակ տենց, արեցի չեմ հորացել էի, պակի այդ ատմեն այդ նորից։ Հիման այն լավա։ Ստրիմը չի եկել է։ Չէ, չես պակի, արա դիր վրեն։ Դրել եմ։ Ախպեր չես դրեն։ Ասի դրել եմ ես, էրեք դնեմ, եպը։ Կաց ասաս կայդին։ Հեն այդ դնում ու նայ։ Ալավ ավել, մի քիչ փոքրած արագ, ես չի մեծ ես դրե։ Հեքրայի չապսով, լավ թող տենց մնա, հետո կդզենք իրար հետ։ Են ինչքան փոքրած է։ Իմը ես սիրուն դզելը, հետո կդզենք։ Հա, դե մորացել է, դե որ ես միշտ բանում եմ ստրիմ արեն, մեծ բանում ժողովուրդ։ Ես կամերով քես ստրիմ չես անում։ Դեմքս հոգնած է, ինչ հիմա կամերա բաց է։ Բաց եմ։ Դեմքը դոքնած այսքան դեմքիտո։ Հա, բաց մեծ վերևը դիր։ Դե համար օնլայնը դքի չար, կամերով չի լինում, այնի շորցը չեն նայում։ Մեջ հնա։ Սավուտ օմտնի, ուվորի մանան ես եմ, թուստը բայ։ Հատար մեթը մի համար վատ անելու, զուտ ասում եմ, իմ, հետե իմ խորքը լսում է, կամ ատներ ասում, ու զուտ, երը չեք ուզում մեր, մենք հավայի սիրիմը վարի գնա, չորնեք։ Ակեր պոքրած ուտիչ մեծ ես կամերլա դրը։ Հանդ, բանի չապում դրը։ Այդ ենտեմ դրե, որ այդ շատ մեծ է, խաղա էկրանը դաժե մի քիչ պագում են կան մեծ է կամերլա, մի քիչ պոքրած ու։ Մեն լավա։ Դրե չի պոքրած ու չգիտ։ Առաջինը Արամն է Մելիքյան, արես խորդվիխի անգպեյանս։ Հավ չապ փոքրած փոքրա նկ փոքրնա Ստերմետո մնա հագին հետ արտվել է որ հա փոքրած է լավ հա մի ապը հետ է նա ինի մոտից էլ կա ասենք իմ չատում էլ կա խարկություն ասացել քո չատում որ գալիս են եթե ինչ-որ մեկը եկավ ինձ որ այս խարկություն չեմ թողի վաբշել մասնակցի Որն մկաներես բնվել է փորիս։ Չի մտնի։ Մեթավորը այս դու բում կլան, հայսը բանենք է սևակենք էլ են խաղում։ Ուտենք սևակենք։ Դա չէ որ մմա կլանը փոխվելա։ Մմա կլանը առաջ մմա մենթոսներ, մցը մենթոսներ փոխվել դարելա բան։ Արմուր, ամուր կլանը։ Էլի ես ասի, չէ մենք շուտ կմտնենք, ասենք 1000 ժամ կսպասեն։ Ու ախպե գոն չեն գրեմ, էլ է խուզանի ասնեմ մտնենք խոսանք մետ, կեց դիչկոր էլ է կուղարկեմ։ Հա մեր համար պարկ վեսել եմ զբաղվում ենք էլ է։ Հի հել ենք էք անք ստեմ։ Գոն չեն գրեմ ախպեր, քանանիքինը։ Գո քան ժամ ունի թե չէ։ Հե ախպը զամը չեն գրել եպա, ասնա եմ ես։ Լսի ստարի մետ ընտացքում խույ չես ասով ժողորդ լայքերի ձևը, որ ասես էկրանի աչ մասի վերև իրեքատ կետի կա, հետի սխվում ես լայքերը, գալիս է կա մեկան վրե սխվում ես պամ ես լայք գալիս է դրանիչ Դոգան խաղին եմ նայում, չեմ կամ չատնայում նշար է։ Իմի պտի ասես ինչ կապոն է, դիան ընտացքում խոսալոց ասա, չես եմ խաղի ժամնակ, սենց էլ ասա, որտև որ չեն լայքում, դոմը ռեկ չի գնում, շորցով քիչ են նայում, թե չի հիմի անգամը 50 օնլայն պտի էլ ներ, ասա լայք եք։ Իմ օրենը էլ էր, դարելեսանին գելի եչավ, շորդ։ Ավար չեն լայքում, իչավ, որտև չեն լայքում, եթե լայք են, ոնեք մի գոնե 25 լայք ներ, լավ օնլայնը դկհելներ բականը այդ հենա բականը ապա կարող լայքերի ձևը քեսի չատը չգիտի դու պետք է իրաց ասես շաու ու լայքերի ձևը չգիտի սակմեք եկար բայք կհայտնվի ովորը կամ ավելի հեշտ էկրանի աջ մասի վերևը երեք հատ կետի կա այդ է սխվում լայքը հայտնվում այլ հա գոնգն դպան խաղ Կապի խաղ դիսկորդը փակի, որ մոտ չկաս հիմա, ասում շատ կասի։ Ինչ։
Կպիտի քան, կպիտի խաղով խոսանք։ Հաչնած սա խաղով են, չէ՞, լավ։ Հա, չեն գնա։ Դամա յախպեր, այդ քո պրոբլեմը քեր ինձ։ Ինչ։ Են այ հիմա ես մտնում եմ նից ոչ չկա ասես ես մտե ինձ ինչ ախպեր ես մտնում եմ պրոբլեմ ախպեր ես ջուվեն չես գրում լե հա բասիկ ինքդ խոսում միա պտեմ էլ ինչ ագրել այդ քո պրոբլեմնա Քեր իդը շլիվ արևոր մյուսնը մատն ախպեր ես ես միամիտ եմ նախ մեկ իդը շլիվ արես ի սաղետը կարա պատայի ու եկրոտ պրոբլեմ ճան ենը ասի ժողովուր չմտնեք ու հետը դուք իմ խորդը հարգում եք ախպեր չեք մտ ես զուտ արդնե բան արեց կողիտ ասետ որ մտնի հարամանի Я, ну мне ничего хало, ах, блядь, варбан чеме асе. Эле им асе ну мне варбан. Эле ми рафер, эле ми варкан. Эле сут. Ара, бан эти чили лес по мадзе на стари мадзе. Ха. Проблем нах, сенс от нах лифчи, ара, екротнен, а да хосалут арбач мтаци вот се спорту нор гери, а, лаго. Nechanes kes tere. Verna. Zets. Ana otin now. Oh. Ayo, okhorach. Dos, igi kes ba. Artev aga, vortev yesen var. Vortev enkane merpen hanne vor asen grafatsik var. Akhberner esi mer spot na dzets. Այսի իմ նախոսքի, այսի ախաղը, այն ինչ եմ նշանակում ստիվ ես սարել ասեք, ոսալու ծարը չեն մտածում։ Հատ էրեխային։ Այդ ոտես պապուկ չեն մտածում, դեր դու ես ես կուրդվում, որը չարես, չի եք կուրդվում, բլոք եք նախոսքում, պրծած Ну, сам я дену подумал. Да, я сейчас не видела меня, когда она мазит. Да, ведь, только сам добег. Мазай, не мазай. Watch out. Ха-ха, точно, ахпер, сервек. А проблем, да я тебе анкарцаки мод харкуцянерин. Эревацелец блок ես գնալով, պեջ ավել։ Ара հորսեր չեք կարում։ Արի շուտ Արդակ չռաշ ես ընգեր, մենակ չռաշ ես Նա ատին է հանդի։ Thank you. Չա։ Սկերան գնուստա կապիկություն են, սարկե չեմ գնուստի։ Աղթվատ են մա չի են։ Բանա միատ է ապտտ տուր, հա։ Մեմ։ Սյո, գնաց, տեկ եք։ Ապտտ չունեմ, ապտտ տուր։ Արի, արի սվա, արի ջոքեր։ Հեն այս եմ ատ, տեկ այս եմ ատ Դուք չառաջանաք կյանքում, թող իրան կան։ Մի քիլ եմ, լավ է։ Thank you. Mark the location. Մի գնա, մի գնա, մոտ, մի գնա։ Հոպիկ մեն, հեմա դու։ Հոպիկ մեն, թողեք պիկ մեն։ Ա
the top of it. No, watch out! Kill a god, numbness. Over the top. Դրեք բուժվումը, բուժվումը մենք է, երկու հոգու հանել ենք, մնացել են երկուսը. Հա. Մեկը ես ծաղը տան մեջ, հա, մեկը ստեղ. Ժողովուտ, էլ չարը դրեք ծաղեք. Watch out! Սարին մարկամոսը. Եթե բլոկի միատել են շարակ, էդո խիչ է, զոնեք, համոտեղ չնս գոնեք դրով. Այն է չեմ կարա ինով, ուղես եմ խաղան գնում, ու են, խաս, վախ խաղան, վաս, վախ խաղանի տրենք, տրենք նավելի, առանգեր, ոչ բուժվելի կա ոչ զենք, բա ինչ է իր ուզումը լինի, մա ես է բուժվելի չունեմ, տիպվը, ինը պլով, հան պեջ, չէ չէ բան հետ գնացեք, ինգեր իզուր է կմնացեք առաջ, հետ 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 գնացեք իշկ կարեք. Հետ, հա հետ. Ավե, պիտա մտնեմ ասեմ ասպեր, որ էլ է, նսում է, սա մտնեմ ամպեր ասեմ բանի համար, այդ բու բանի, ուր էրի ախպեր, ես ինչ հա, եթե ախ մի համար է դեն պան բիկալ, ինը մտու մի համար չան need a weapon. Hit me. God, I'm hit on him. I'm fat for a Fukunulin. Do Ika Ika Elia Pra half per a telepraca. Let me a pace with one. It's fat for a. Լո այս հիմա իր դենը չէ գլսում, ոչ ես խաղգի, ես ամ դեն կանեմ գլսեք, բասիք, չէ լսում էք. Այ, նոս, դես այդին ապատնում, պլին չի զինը։ Մեկ, ոկի ամ։ Սա հող ասկներ եք էլին ավ սկնեզ այդ կեմ պտներ։ Ինա լավան եմ կամ հարամ է, բայց ինչ անեմ քո համար է, սախ կաս։ Սեմ քո նեպ կեզ իմը համար է ների։ Նկարեմ գիշեր, որտեղ չկա օրենք, իրարից սովորենք։ Ես մի բան անեմ, ավել կա։ Հեսա բան անեմ, ուրա, լսվումա չէ ամենի, չա, ժողոս կներեք կարաներեք հազար անգամ, հեսա եկանակը բացեմ։ Կներեք հեսա եկանակը բացեմ, մեր մտնեն խող։ Ну, пара потом. Ми банане, кинам янго, анам. Чатум грито. Ну, ахпе че, вау. Вау че, вороде вах. Хе, хесан ватнам ашхак тенанг. На таке кет. Фосам ах. Ու ասեմ աղպի, վաղու կանենք թե չէ։
Ինչն կանում։ Այդքան չա է, ընդհանրին։ Ան վաղը աղթեր էտ ուրեմ գալում էի կոտ մի կանք Նու եպը Աթը խիաս հեվագինելի հանեքնան Ալյո Ասա Հա դու չէ Հայդո Ու պրակ չէ չխամ Ալո Ալո Վայ Ալո Հան դու պրակ չէ չխամ ասում են Աղ պրխի եք կնան Հան որդ եմ մտնում ես խան Աղ պրակ չէ չխամ Որդ եմ մտնում ես խան աղպեր ես Հան ես անում բնում խաղի հենում ես Ոտ է ագրել որ աղպեր Աղբեր մտնում խաղ չեմ ելնում խաղից, ես երկրորդն որ մտեմ ասիմ աղբեր։ Հեռախոսս թույլ է կարող 1-1 քարաշի։ Աղբեր ես 1-1 թե թելի խաղը մտից դիմաց նայի։ Աղբեր հա քարաշի լանգե, օպրակի չեմ ասնակ, ցուն գլանից քի եք անել։ Հա, ես նամանը որ բան ունենք աղբեր։ Բագրանը ինչ են ուզում ասաս։ Ասա, այդ ոխես կանչը։ Կանչնեմ որ նյոբան որ կլանից հանում են մի բացատրու ես եմ անը տենց էլ պետք տենց եմ արը Մեջ էլ բան հնում են ասում Բոն կանան կպնեմ դեցե կլանի պավ խոսենք Աղպեր կլանի պավ եմ էլ պեկա չխոսատ ատի էլ պեկա խոսատ Ադ, լետ մատ են ես Հեծ բացատրում, հեծ բացատրում, պետք տենցապետ բան է, իրա ինքը ասինք են ամպենքան պատասխանատությու, որ ընթացքում հելնում է գիտի պրակը Հա, օքի եմ, ադ է բան է, բտանգավորը գելաբոն կարան, ուտնեմ գծե կլանի պավ խոսանք Բայց բտանգավորը կլանում, չեր է հետո հելելա Հե, բնականորին դու ես հանեկնանի, որ բան ախաղաթեր, ուշական բաներ ախաղաթեր, հանել ես Բարի որ ձեզ Ըցխեմ հանել Բարև ձևակ չեմ, ըցխեմ հանել Որ ուշական բան ես խաղաթեր, որ ուշական բան ախաղաթեր, պրակ ախաղաթեր Հա, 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 հիշեցի Հա, հիշեցի Այդ աստերում ոտ քանի մարդին է Էկրանը կասես հետո կդզեմ է ստրիմին Հա Ապե, ստրիմի մեջ եք հիմա Հա, աղբեր ես Հա, հա, սը ինք ես չէ, բանը Էլ միա ձենըտ պագ էլ ինգ էր ստրիմով Ինչ հայգը Ինչ հայերը Ինչ հայերը Հա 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 Ապե, ետ կնանի, այս կարգինա, ետ չէ,
Մի Մի քին են կարապե։ Երնի եմ արել, չգիտեմ։ Նախնում է դիմ աղպեր։ Բրան փոք չկա։ Նա բանը իր ուզում բայր փողը որս։ Մեր կամ կրվեր։ Հան են չի ես է կտա աղպեր հաղուտը գոտ տե։ Ես է չեմ կապի կալը։ Մի դայն։ Աղպեր դու չէ։ Մարևի։ Աղբեր իր բոմբ ակաունտ տերվեք, հնդե իմ ակաունտի մեզի չորան այդ։ Հատ են, են իմ շիաս որը կտաս ինձ։ Հելավ, հելավ թեր հանի։ Վայ։ Բայդ հոտիքի անչկիր անչմեն։ Եղա պտկնում եմ ուտվս ուտ։ Հատ է դենը բարացում եմ աղպես լիմի։ Թե բան եք խոնսում դոլիք։ Եմ ոն զով ուտ։ Հղ է գալը, մեկ երկու վս երկու կրակ ենք, ես ու Սերյանը դուք երկու զով։ Աղպեր։ Երբ են տալիս այդին բայց, այդին մած երբ են տալիս։ Աղպեր չեն գրում է, այդին հեպ են տանում, գոյի ժամը, այդ եմ կսպտնեմ է։ Որ չեն գրում այդին երբ, այսքը երբ այս կմտի նստենք ժամերով սպասենք, որ այդին տան։ Հա, տանը որ այդին տարը, չեն աղպեր։ Տղեք, կելեք ես ու բոյկան, դուք իրեք։ Որ այդին տան էտ ընթացքում։ Հակը հեն ենք։ Չէ, հիմա Քելեք հիմա խաղանք այդ ընտան կարանք հետ։ Գիտե՞ք, լավ տանկը հավաստ։ Այն բանը որ կա է հանապատին դու բանը մորոխա, մորախուղա ինչա։ Աղբե գիտեր ինչա։ Երեք հոգի այն մորախուղ, մարախուղի նոխվան։ Հավ այդ տեղը։ Այդ է նորությունն է, լսեցի։ Այդ է նորությունն է, բանը։ Ես Ես այմ միա պարյոցին պոքրասնեմ, բանի ժամանակ խանգարում է, չեմ կարում։ Անտար գյասը դեմ է, սենց պոքր թողել։ Այդ ու մգի կարի մարա։ Իկ չես անեմ։ Չոքեր դու ստի մես անում։ Արա, ապես տղեքը սպասում են մեր, տղեք։ Արջան, բան, ջոկեր ջան ներող կլնեք, էլի աղբեր, եթե կարակ բանել եք տղեքը սպասում են, հատ երկու վս երկու կրակենք։ Նա աղբեր, դա մայ, անդանի։
Հելո։ Այդի կա։ Չէ, դա բանը արդեն կա, մենք եկում ենք ինքը կրակենք, էլի։ Փինք կան միանից խան։ Գելեք։ Հեսա արդեն կա, ուր է արդեն։ Ախպերս բայց կեսից ելնելու ենք իմաստ կա։ Հա, ոչինչ, գոնե կնեկինք ախ մի քիչ։ Դե ես ոչմի զենք չունեմ, բանա, իմը։ Միած կարելա։ Չէ, չէ, լիդերը դու ես դեմը։ Հա, ոչինչ, կարելով դու կրակի։ Չէ, ախ, դու կարելով կրակի։ Լիդերը դու, լիդերը դու ինչ խոզան ջան ախպեր, դա։ Նայրը ֆոկուս։ Բանը նոր բաս էլի։ Չէ, կպտի Անտավ սպորտակի ցարը արդեջ կրակվի ճիշտ է դա։ Գիտեմ, լիդերը դու ինձ էլի բան մեր։ Խաղալ։ Այ դու քանի խաղա, 3 թե 4։ Նիշան գիտեմ 3 հա։ Չեն ասը։ Մնոր մոնտանի 3 հա, չեմ նայ, ուսած չեմ նայ։ Դե մեդ հարցրա որ։ Հա, սենց, դավայ դի։ Գոտու։ Մոսկաշիլ, մոսուն չի քաշի։ Այ բանը դեր գիտես ինչ այդ կդ յոմպիկ տոպը բան, յոմպիկ դեպես այդ դի։ Քենեք լոբի էլի փանք մի հատ ախապուն պես։ Արա էսի քել էսի ավելի շուտ անգլիս անում ես լոբի չասկեր, քաշում են, բայց դե։ Արանգի քաշել ինի քիչ էլ արա։ Զզվի կարա մեկ օր։ Չեն ասում է երբ են տալը, ինչ այդի ասենք։ Արդյոք չեմ կտապեն ինգրեդ որ։ Ապա ես ու քուսան այդեն բանը։ Լսում ես։ Արդյոք մեծ երկու քուսանան են են կարևոր մի անգամ դու չգայր այն պրակը որ այն օրը խաղացինք մտեհա երկու որ քուսանը խաղացինք բրադ երկու քուսանը մտանք աղբետը եկից նորակալություն հայտնելին որ սակ թոչկի մաքուր լավ արդեն աղբետը պրակի ժամը բանը գրել էին մաքուր էլի չէ այ ինձ ոնց կողքից խփեցին ասենք թե չէ մեկի այն մեկին էլ են խփում Go. Չէ, չէ, չեմ կարող։ Մեր քիչը կբլոկ են դրա համար։ Ինչ է կբլոկ են ատ։ Հեչ, կպատակ, դա հեչ։ Հաղա։ Այ, կկոմը տեց բագը, կա զենք, հելեն մա զենք փոխը, տեց կարում ես կրակի, հելը կրակի։ Հա, հա։ Որ, բայց տիկ չեմ կարում։ Այդը բայց քի չեմ կարում դրան։ Բանը այդը բաց։ Նա թող զենք փոխի։ Ախպեր լայն չորում, մեն խաղում։ Քոշորնը չի ապրում։ Մտում եմ այս։ Մտում եմ բան, հելնում եմ, նոր դեսում եմ։ Մենյու եմ մտում հելնում, նոր կարում եմ կրակեմ, չեմ։ Alam sore. Gonna aim my shot. Help. Ah, buzvi, buzvi, buzvi. Ara kyang chun, ha? Che. Ana. Ata David. Nama bu David men. Ինքնուրույն։ Խոր այդքան կապա է։ Այսպես բան։ Ուրեմն կովելան։ Այդ ինչ բոտես։ Գանը բոտես։ Ինչո՞ւ է բոտ։ Անտատ քեզ խփում են։ Ավարը վերը բոլ եմ անում։ Սեմ ու նեկ անում։
Արի։ Մնայ մայդիկա։ Եկա։ Ամիքի չեր մնացը բուժի։ Արի քի չէ, չգարես է չի գարա։ Որ նայ եմ վրեջ չում գարա հանը։ Thank you. Հանը մեծ ու մեծ եղա բայց հը Հանը մոլատն է միջքը Ատեք արես քրից ոնց եմ Ներվանյանը մեծացնում Դա չէ վտանգավորն է բլոկիր ինչ էր գրել Ես իմ ինչ էր գրել բլոկի մի բան քագի չադը մամիտ բլոկեցի Բլոկել ես հեսա գրածը ça բլոկերվում մոդերատորիցքն բլոկել ես Հա, գիտեմ, ամեն բնակարը։ Ումեն ընդհանրի չպատում չկանար, գրե բլոկ արեցի։ Բլոկ էլ էի քերի անտի բլոկ է ուրիշ բան էի ուրիշ բան էի ասում եմ աղպետ չէ ով որ նայմ ասրիմ է ով որ դեղ էլ չուկիտի լայքիլով եկար պայեք լիկանի վրա գպետի կնայքիք դամ է աչ մասում է Կաղակեն տարել եմ խպխը, խպի հետ։ Մանի։ Այդ յոն պիկը 25 մատր եմ եմ է, բանը, 25 ատ նետ, պապա դանյան կսարկեմ այդ վղթ։ Ավշե յոն պիկով կհնձիմ։ Thank you. Ավակ անիմաստ ամերդը սարկիսի եկոր լեղը, սարկեի պապատանին ինչը Ավա որ մենտում խաշկեն ու բանով է լի Այդ էպեկտով տրակի թե շատ պետք Այմաստ է Սա որ խաշկ եմ ոգտարպրծ Նու կանարկը կանվեք նա պխծեց Ես կանվեք Այդ ուր է Այդ դեմը Չեմ տենում ուրը Գիտես Որ է սավտո կոպըն սամետի Մես համ տարչեմ Սամետի կոպըն Հա լավ տեսա եմի տեսա Չեի կամ գոզայի Վոմ խումիկ չկո բան չկո Բանով եկա Մաջողը լատ եկ ուրը հելը բխբուրը Ասմի լավ չիմ խաղում այդ Այդ իչպեն ու դում տա Անտիր բան են անում Շատ լավ են Սա ապեմ ոչ ին Կազմ չէ Սա ապեմ ոչ ին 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 Սա ապեմ
Ահա լավ է լինում։ Այդ լավ է լինում։ Давай, кесе нам. На это трима. Айся. Mark the location. Айся. Бузма, че бузма. Нгерей гена, хелен гео дэкпи. Кутлен гео. Абрэл. Кэп мори кайка гуз. Нгео ше бузма хани, вон тут. Нгерей мордна. Ай кого бари врэн, чичи, эч кого ми ари. Мюз кого бари врэн. Тан ми чоб гигал. Тан ми чоб гигал. Ура. Тан ми чоб ари, айся. Mark the location. Айте. Watch out. Давай, фона. Ах, пим. А лав е лице я драс теса. Help. Хеп, фичи. Ура. Айте. Mark the location. No, it's not a dick. Help! Ach, bitte. Hey, ich bin nur so mal die ganze Zeit. Kauer, du Katka, ja. Ach, der Worte, du bist ein Plagge, du Katka, Lini. Հատ կարող է մի քանի օր է չկան է PUBG-ի նոմր խան, որ դեպ գնում են կանատոր մերի Wi-Fi-ը բատն է լի։ Հելպ! Ու կարող մի քանի օր հավսը սկնիմ է չունի։ Ազ, ստրի մի արը չկան, կա ստրի մի քանի օր չան է։ Ey, komm jetzt. Ja, ich kann das immer, dann muss ich nicht umgehen. Help! Aber mein Message ist jetzt aber. Ամար կյանք ես շետքնում։ Սնենց ենց պերավել, բես։
այն մեկյան քերա դուք այն այգենտը դասն քարտը մի գոն հաշվի դի կան խանք քանիս դասն քարտը մեկ քարասը քարասը մեկ անալը 16 չկա քանի թե քանք ունենք Hey. Wir laufen, wir müssen da. Jetzt geht ein Idee im Wald, komm. Sach, Alter, Sach jetzt, Leute, Sach jetzt. Help! Alter, der ist tot, der ist das, wo er meldet, Alter, chill im Kapel. Also, ich habe ein Flug, komm. Չեմ սիրում ես այդ բանը։ Լավ է կամ ինչ լավ։ Այո, պետքա բրիջնի վտին լավ է։ Ախպե եկու, մի օր լավ ենք հարցը, եկա դոնի լավ չեն հարցը։ Գրեթ։ Վախ, վախ, գնա արա, դեպիլ արա։ Ура. And Demi bonded them. Marked a location. Сейчас это нормально к центру. Ես ո՞րը գցել եմ։ Ախպեր։ Այ յարսում 27 գրում եմ, դե դա։ Ես ուն վեթ հելն եմ կամ ռատն եմ գտնել։ Վախ խարավուղ վրես։ Դի կգնենք որ վիզնենք, բայց չենք հազնի մինք որ կրաս անգետի։ Չկարես, արա դի տեսա երկուսը բաղի։ Հա, դեսի խանգ ու են։ Պրոցից։ Այս ինքը։ Հա, կհաթին նոր կային են ոթոր։ Դաբի դեն ենի մենին արակ դոգեքը։ Չեն քաշում, երբ խանգ ամ կհաթին են, չգիտեմ։ Հապ, յապը։ Այկո դամ, այ։ Մենք հիմա Լավ է, ցլանը կհասնեն ինքեր։ Հետո այդ հետո դի հավտեն կհատնեն։ Դե հիմա մենք քանգ ու եմ։ Ինչո՞ւ կամ լեսուրսին կհատնեն։ Փին, արա բանին գույց։ Մի ապե արդ արդեն արի հանենք, հենենք որ հատնենք մտնենք։ Հեսա էս քանգ։ Ասի ասեն դու էլի մսի։ Բան եք անկրվում ենք ախ։ Ախպեր էր էր լավ բացվել է։ Արժե է բախոսում է։ Տրեք, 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 տրեք մի տանը։ Էլ եք այդ են տրեք։ Ապ չեն լասում բավեց են։ Ա, եկ ոտ նեղ պի ու մի։ Տրեք, տրեք։ Գարինգ Լավ, նա բանը լավ է, խաղալը դիմնա լավ է։ Դիմնա չէ լավ է խաղալը։ Գարինգ Հա, գիտեմ։ Այ յումպիկով վերջում է դին չա մեր գոքը մի անգամ փակում է։ Լավ, այդ այդ ընդ մեհելի մտի։
Դրեք, դրեք, այդ են դու է, հելեք մտեք. Ա, լավն է ընտի։ Ջիջի աղբ է, հելեք մտեք, հելեք մտեք։ Այս դե ժամանակ կա ինչ ես, մտեք անդ 41 գոննա, մտեք հիմի։ Չին կատին էր ուրին մտեք։ Դա ուղարկ է այդ է։ Ուղարկին է, նայ դմը, նայ։ Լավ։ Այո, ինչա։ Լեստո։ Սանու կազողովուտ, հեք հասում առակ, հիտ մնաց։ Հանո, ատ։ Հաչի չենք մտում, 15-րդ է, չենք։ 25-ը։ Հետ 15-ն ենք, 15-ը։ 15-ն ենք, հա։ Սանուկա ոնդոր բայտ, ատ։ Ինչ հա։ Նայի։ Մի հապ է մեն առայք մտնեմ նայեմ, մենի։ Հես 15-ինք, հա, հա, 15-ինք։ Աստենք լավ, լավ ինչև գոտալ եմ այդ գործուն եմ անել, անեմ ինչև գոտը, լավ։ Մենց նայեմ ասեմ այդ կոնգրետ, լավ։ Դա նայեմ։ Մի ապ մել մտնեմ։ Արը կպեք, խիչ է կպտու ոչ մեկը։ Մտել են աղբեր։ Մենեք խուժան ա մտը։ Ուսում ֆիլմը լավ ասավ։ Կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գամանեմ, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալանեմ, մի բան անեմ, ավել կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գամանեմ, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալանեմ, մի բան անեմ, ավել կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գամանեմ, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, արև ինձ հիշում ես այն տղեն եմ, որ համ հետը ժպտացել, համ էլ հետը տխել եմ պարե, թե փոխանակվենք բարերով, ես քո աչքերի մեջ կխորանամ դարերով, կրկնում եմ ժամերով, խառը մառը ժանրերով, ինչ մտքիս ա սաղացում եմ աչքերիդ մեջ նայելով, եթե ես չբայելով, հե բայլով, հետդ կարակիս վիկյանքի սարը դարը պահերով, լսում ես մոնամի, սաղթողի մոտարի, հերու չլինենք, իրարի չնմանվենք ոտարի, դու իմ մոնամի, սաղթողի մոտարի, դու քարացած լսի երկս, իսկ քո սիրտը թող պարի, ես մի բան անեմ, ավել կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիդ գունային գամանեմ, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բան անեմ, ավել կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիդ գունային գաման է, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բան անեմ, ավել կալարեմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիդ գունային գաման է, ես քո համար եմ, դու մնաց ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, նա զողը լայք է դրեք,
Սիրիուս, բան, ես մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, ես կամ հավանեմ, համ է հավանեմ, դաժե ամենավատը կարամ ամենա լավան եմ կամ հարամ է, բայց ինչ անեմ քո համար է, սախ կասեմ քո նեպ քեզ իմը համար է, ներես ավել պակաս, հա պետքա գաս, էյ համ պետքա տասեր, համ պետքա զգաս, ինչ կա սախ կասեմ ջոգ ես տասից տաս, էյո կամ է բասից բաս, ես նկարեմ գիշեր, որ գազ մեջը կորենք, նահանջենք գրոհենք, ես նկարեմ գիշեր, որտեղ չկա օրենք, իրարից սովորենք, ես մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, արև ինձ հիշում ես այն տղեն եմ, որ համ հետը ճպտացել, համ էլ հետը տխրել եմ պարել, թե փոխանակվենք բարերով, ես քո աչքերի մեջ կխորանամ դարերով, կրկնում եմ ժամերով, խառը մառը ժանրերով, ինչ մտքիս ա սաղասում եմ աչքերիդ մեջ նայելով, եթե ես չբայելով, հե բայլով, հետդ կարակիս վիկյանքի սարը դարը պահերով, լսում ես մոնամի, սաղ թողի մոտարի, հերու չլինենք, իրարի չնմանվենք օտարի, դու իմ մոնամի, սաղ թողի մոտարի, դու քարացած լսի երկս, իսկ քո սիրտը թող պարի, ես մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, մի բանան եմ, ավել կալար եմ, պետք ես բոլորին հիմա, իսկ ինձ առավել սրտիտ գունային գաման եմ, ես քո համար եմ, դու մնատ ինձ ճիշտ, ես քո համար սխալան եմ, ճիշտ Այկ բարյոդ ես Այկ կար Հա բարս հայնում Հիմա չի կար խամ, ես հայնում սկին բանը Վեջոյն է խամ նոր գալը Վայս է, ա? Վայս է, ես ու Ապե ես Ախ, կար մենը սկիմը ծնա ես Բան ենք խարդը, բորակ ենք խամ ենք հիմա Երկու կարգն, մի կարգն ենք վար խարդը Են առաջին կարգն նետ ենք բոմբել, ասլու չի Կոմ պիտ ասաց Սիտակենք ձուք է կարակ մտնեք նարեք Ովոտ չի սորդում եմ սրիմանում Հերակուսով ավուլի համար ու ունիչ ալգալություններն է նելի նայմ Չողոր լայք է ձրեք Կատի ժողոր Բաղար պանես խաղարկում Ես եմ մի քանի օր էլի որ սրիմ չեմ անել, բայց հասնեք է հասնեմ այդ վստահ եմ Ինչ կա բանում եմ Ու երեկա ուրիչ ու նուր բազանը ուտ Սանի հոգի ավուլացել է պասի Մի եպն այմ Ու ես ուտ են են քանը ապ է Եկ որը սան հոգի ավուլացել է Անիք մս Հապ չի? Հապ չի? Հիրքի ապ է ասնեմ եմ զողովորդ, եթե ես ասնեմ միջև ամսնապ, տվասի ասնեմ, գնանը վանածով հետ գամ, նեք թենք բնենք, մի տաս սանորում, ոչ տրիմ անեմ, սրիմ օրերը, եթե այդ զամնակում ես ասնեմ չոս օր բազնոտ, միան վատի ուսի էլի կխարդեմ Հատենց անը, միատ միրամալը երկո տեր անգել են, թապես տենց It is show time! Let's fight together! Ուր է լա? Չէ, դիշկոտ է աստպես Հանը, Good luck, mates! Good luck, mates!
Ահա, հետո ճշտիր քանի օինա։ Ախպե 3 հա։ Ինչ ունեմ 3 հա։ Չեմ կարան մնեմ մոդները կամ օդը։ Այ հորս ավ ընկերոս։ Ախպե մոդները չեմ կարան մնեմ շուտի։ Հետո գասեմ։ Բայց 3-ից ավել քիլնի արա, 3-ից ավել ոնց կա։ Չէ արա, նո բայց։ Դե որ 3-ից ավել եղա, 4 եղա, ես 3-ից եմ ավել, ես դուս եմ գալի։ Իա, արդես դու չես ավել դերը։ Ահա, բատեմ ունես։ Սևակն։ Իա, քո պատը։ Սարյան, Սերյան։ Բայց ես ոչ լեգա, մի բան անեմ, յանկո, լավ։ Միապե բայց բայց քի ես չեմ գրածա 93-ը 93-ն էր բանը բայց ես չտամ ես 100 եմ չէ բանը Ավայ չես նո Դու Ավայ չես տուն Դու Այշու դես Բեք Դերմեն Շուն քարը Մի բան անեմ Սևերն եք իշնում բոյան Չո բանը փան դայ Օրա մոսո Ելը ձենդ բաս Հա մոսո բայ Չէ ի՞նչ հայերը Հա քեպելի բոտենք Ես էլ այսօր մտա բիրիկ Գասա Հայլի բոտենք Արա մտա բիրիկն ու ծորսև նոնան էր բարևի գնացի կասեի մոտ ինքն էր Օրա բարևին ես նոնան Ախպե ի՞նչի հայ Ռայսա Ասի որ հա Սինգերո չես հավանած աղջիկը չլներ մետ լենքի սիլա կքաշի Հա հորս ասի ես չսիրո որի մետ նունատով են խոսում ով ուզում ալդի Ռայսան կեզ նունատով բարդ Եդի պրոստը կազիս խատրում Հա ապե մտնս թարս հայաս կտը զոնցոր հշնամին էի հորս արել Ուզում է ասի ինչ այլ ադիշտ Հայք բայց դոնեք Արանգել ես չեմ սիրում ընկեր, ով ուզում ալնի աղջիկ թե տղա։ Մունաթով խոսան թարսոսնի է դեմքնի շպիսնի։ Մարի քավայ։ Մարա մարդ կա։ Մարդ կա։ Մարդ կա։ Ես մարդ հայք եմ, մերկ ես մարդ հայք է։ Ես կողքի։ Ես էի կողք եմ բսը։ Մեր կողքը մարդ կա։ Դենք չունեմ ընս իրա։ Չայի մի ունի։ Որդը։ Դեք է։ Կողքը։ Այսը։ Mark the location։ Մեր կողքը տունի։ Ան մեր կողքը։ Այդ մի տունն է։ Հա, էկ կողքում են Ավալի մարդինի Մեկը նշում է մորդուս, հա? Այս է ատ Mark the location Հունեմ ես ենք Կպել եմ Հունեմ զենք, տգեք հասեք մեկը Զենք չունեմ, աղպես Միետը չունեմ Այս է ատ Ան, ես կարեմ խամպսան դուղ պել Հետա սպի Սպի այս է ատ Ես այս է, պզենք, պիտանը դրա։ Սեք հնձում եմ դոգեք, չմեն եք։ Սարայ։ Հարկը տգեք։ Սարայ։ Սարայ։ Աղպեր ապիս տալետ էր մոտը, զենք չուն է։ Նամնա, սպան է, դավիտ եմ կիկա։ Հանի, զենք չունեմ, գրապիս տալետ է, չկրտե չէ կարապան անմար Երեկոն համարի մորդա, ոհ, հակի վիրիս ենք, հակի տլեց, որա Thank you Նորբուկը կթլույի ճատ էի Աննենց ես ուրախանում, ոնցո չպտի պագի ինք Ավետ գրանը, հետը չունեմ, աղպես Այ, որ ես ունեն այ ավտոմատ Thank you Մերա ես վես եսով Մի բան անեմ Որը սարեմ իրեց տղում ու տեսպարձեր դեմ Ունենց կես 16-16 դեմ չէ էլ Նի մոտ պիստալ է դեր հասարով Նի մոտ է Ա ու մոտ էր ախը մումի ատղեք Եր մումի է տեսա I need a weapon Ուես տղեք է պրոստը խաղալ չգիտեին Ախպը ֆինիշն է ինչ է ուզում Ես գրան եղել եմ ախպետ Մի եկու կարգը լավ խաղացի Ինի գովացին Սրիմով է կա Հետ է որ Աթեն դուք I need a weapon Հելա են կնանի Նիկր չեի կանպորդ է Այս ժամանակ փոխչուն էի Հիմա է որ մի քիչ մորդս փողափրում Հան էի Մեր նիկր չեի կա Ստինով մի ասեմ
Ունձեն հասկան իր իմեյլի քալը, ու իրեք 100 պատվիշիկի Vision-ին, երբ ես խաղարկություն կազմակերպում։ Երեք 100 ատնորել եմ ախպետ, մա չոսավունա։ Երբ ես արևրեք ես խաբաչտեմ։ Ախպետ, ես նրամունեմ որ ու խաբաչեց իմ ալիքից, ես կան թուտ եմ ալիքի Եկո ալիքի անունետեր նենց անուն դներ եմ, արդեք տեղյակր նեն, ոչ տեղ, ասենք Ասենք մտե չատում, գորրում ասմենով աստրիմ անում, խինյա չես մտում ասես ես Չեմ ուզում Մենց հապետ Աղպե որ ասենով աստրիմ անելու, պաս անելու ես եմ, որ նթմանը այդին երևա Իգինի պես չի աղպե որ մարդիկ Եղար Չենչ պտի ես մի Աղպե կամա մեզ որազածը կեն Ուրար ոչ անում գրմը բասի Ուրար ոչ անում են գրմ ասնայեմ բան ես որ մտնում ես բան լոբի ինդի լոբի չատում որ մտնում ես չատ ընդե արդեն է ես իմ ուրա լոբի չատում Երար դի դիսկորդի չանում է ետոս, հոպա ատոբովի Աբա դիսկորդ հավես ունեմ մտնեմ Նրան չեր ասի դիսկորդի չանի ետես Նայ մեն է չկար Իմ կոպե կով կարատար մյա տոպովի արնեմ Նետու Հասատ կոպե կայնց պետ Հասատ կարաս Չէ չոսատ ամ որդաս Ապե Ես տրիմում նրդավոր են մարդեմ ակոպրյամու ասում եմ Ակին էլ պանրգրը ոչ եմ ասում Ել տոբովի մի արա արից տեկա I got supplies Չեչ մնաց Աստաներում ընգի հավաք հոնչ Այ մի հավաքի արի տոբովի կա Սուր I got supplies Ենի վերեք սինաց Ես այս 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 տան կարտշկեն չգտա Ապա ես մի բան գտա, պես ու գիտեմ ուտեր սպրտել եմ, կարող է այդ ես Մոս բանի, ես թղթի փողերի նման փողը Ահա, հետ էտը սպրտել եմ ես Դե հելար թթի բենձի շետ Ինձի շետ ակրջում, գնակ թիպե Գնակ թիպե Ապե Ան գյում թեմ խաղաս Թե չէ Միրոպեր իմնա դե բեսետ իմնա Ազեք ամեր վեցիքս Ամեր վեցիքս Վեցիքս ամենա Ապե վեն է այս հավ Գրի ումոր թուպանից կար այկո ես իմ առաջին տան մեջ գտել եմ էդ վեցիքսը Թարգշտո պաշվոր նախույ Ադե վեջի չտնես Ադե ստրիմի նովին է Ինչ կարեցակ ասեցիք տնաշին Բան չամեն չտնես Չեն պագի Մենք ավելի վատ ենք շինեզի յութուբը խոսքի Գիտեմ ավե որ Հագել չէ սիրուն չի Ա դուտ է սիրուն չի Մայդ գիտեմ որ չեն պագի Ուտ են ավե որ պագեն Ապե YouTube-ը, այլ է միկրոֆոնը տա անջատի ստրիմով, միկրոֆոնը ստրիմով անջատի Ասա Հա, էդ ասել եմ Հա Ասա Հա Հա Tell you the bad about another come. Ay, for us, Mamink. Տղեի կանակի անում հետ եկեք տղեքի մոտ տղեքի մոտ վրաս տղեքի մոտ իչի տղեքի մոտ
Տեր որ դու խոբ գնում ես, գայմը ձեզ խփել լավ, հա? Քոքիս բերամոյ։ Այկո, ապայ մա եղես պոդքասթելու եմ։ Չէ, ախպերը սավեմ, չի, բայց ամերիթ համար 8-ից սարում տամ։ Ին հենք հա որ կավ համաս, հա։ Ամերս համը հանել եմ հավաքել, ամերը չգիտեմ։ Մեկա չեմ խաղում։ Ամերսա, որը ես խաղում եմ ու գժերի տակ։ Մոս 8x-ը բետում, է, 6-ը տունձի, 8-ը տամ քեզ։ Ապա չէ, լավ է, պետք չէ։ Այկո, լավ է, բանում, դու ասա, լավ է գնացնում, ճիշտ ասա։ Ո՞ր ենք էդ, բայց այկո մեր կատը ուր է թնք։ Բան, մեքանիկան ես խանութ եմ։ Բայց դեն նայք, դեն մեկ անցած կել չատ է, Սերյանը սաղն խփում է, ցտ Սերյանը։ Անցած իրա կել չատ է նշանում։ Այ այ կես տես ավտով է կանենք, էլ միապեկ այ գնան կնեղ մտ ավտես է կանեն։ Բերքի քայլը դեմը կանգնենք խենք քի հավասես քայլ այ չոչո վեկ այ դա չվեկ ալես դու դուք գիտեզ էս ինչ ավտոն վեկ ալես դու պես վեկ ալու կամ է դա չա կոպեմ վեկ ալեմ ինչ անեմ մը դա չա վեկ մանը դիսկինը Attack the mark. Ne kolege gnaik. Nastin. Kek ashkis parasuchan. Ashk darovtsa tsaya nanayov chel aspes. Shekas es. Ne. So, ola tsay. Ichi rule, rule tu. Rule tu. Ape. Ne stotsiara, esun gege mesam khapleva te irpis kes avtor es. Es zonts ay arel es ts avtor ner ga avtal shugo. Ape, mtek stream naik. Da deve ches imam. Ne mtek stream naik. Imam mar veren ne krishtey. Yes, zonts ek shugo tets asem chem karan. Ape imam mar krishtey bartsum pagum bervilitsyo tets egav. Սակայն եկ երևա։ Մեկ է տեն լյովնա քշում։ Մեկ է տեն լյովնա քշում, ասենք գնա գնա մի քիչ խփի գան խփի։ Ապե։ Ենի փիչ եդի։ Եդի եդի քնա, եդի կարող ես։ Խախպե, ըստեղ ըստեղ ալիք այն ըստեղ։ Աս խալ է այն։ Չեն գիտի դպտի կային է, որ պետք է ղասպային թողես այդ հաս։ Հա, դա դու ես։ Դե նա։ Այո, նա դա չեմ անում, ախպեր։ Ինեն հավայի բար։ Կտենամ դինես կանգնի չտենա, նե։ Ես մտ բանեմ ուզում ստուգեմ, այսա կգամ։ Սա կանաչ պատրոնը պետք։ Ախպեր, նայեք, եկ դեզի կնանեք։ Իմ տան մեջ կա երցունը։ Ինչ է, ծովի, երդեն կարդ ունեն։ Նայ, մենք էլ չփով, մով է, բա։ Մի բանան եմ, գնամ, եմ, բանան եմ, գնամ, Դեք է իշտ այդ անտերը։ Ինչ է։ Մենակ գողանալով ոչի։ Գողանան տանեմ տում։ Բա հետո։ Հետո։ Հետո, հետո։ Հետո չեմ ասում։ Թամամ դու քեզ չես կարում պահես, ուր մնաս մի հատ էլ մարդ գողանաս իրան պահես։ Այա, բայց մի այն մնաս։ Բայց որ հելացնենք բնության գիրքը ավտոն կայնացրել ենք, մենք էլ քեզ դեմ անենք գալիս։ Հա, ուզում եմ ջոյեմ քեզ հասը։ Դասի բան եմ ցուց գամ։ Ուզում եմ տենե օկտեին ինչ անում, այն է տես ուղակի վազվզում է քեզ։ Ապեր, ար։ Էթամ, էթամ կոնտրոլ լուտան գամ։ Հելա, էսի։ Մուսում եք, նսեք, նսեք բանը մասը։ Լերվեք, եթե մեմ ստիտ ավտով եկել եմ գամ։ Հա, էսի, մեզ օր։ Ավտո ենք։ Ապե այն խուզանի փորը։ Ապե երկու ավտոյով է պետք խաղալ։ Ապե խուզան, դու կան մաս յունեզի սարքես։ Թե չէ։ Այս կանշանը բանանելը չկա։
Մի բարկան բան անելը չկա, այսինք կանեմ ես։ Որ շատ է ռուբին ասին, անդամ դեմ դեմ, ստակը գամ։ Ովորտեն ասինք, պրակին սենց բաներ ենք անում ասինք։ Ոտոցը կտեց ստեք։ Լոգշա մի բան գոնե անել կասինք, ավա ինչ անում։ Ոպե ստեք, ոպե ոտոցը կտեց։ Ապե եք ուշարես։ Ապե մար, ավտո, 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 ավտո։ Միատ է ավտո, չէ հենքել է հեռու են։ Այն դեղ է այնը։ Ապե մետ տայք, մետ թիմը տաղան էր։ Մետ թիմը տաղան էր։ Ոչ է կտես դեմ, կաշիտքի։ Ապե, ավան չոտը գպտի կտաս տեղիս տտեիս։ Մոսը ճան ու ես, հել արի արա։ Հել անգը ստացիլ է։ Հել պայքարի կոտեմ հատ բանեմ նայմ գամ։ Մարդը քաքից դուրս է եկել, ինչ եք ուզում։ Ապե, ով գրակում են։ Ով գնանք մոտը, լե։ Ուզան, այ գնանք մոտը։ Մեղկա։ Ու մոտը։ Եկաթի։ Հանստի։ Չել եք արդի տարսում վեգալ է։ Հել եք եթե։ Այն չէ սանում։ Գրակում։ Արա պարոմ ենչ անշ Մոս մետ կա, մետ կա։ Իմ վրա չի ապը հեռու են։ Այն տանի մոտ է կլով։ Այն տաների մոտ։ Դեմիս։ Մենչ տրի։ Այն դեմի տաների մոտ։ Այս կայքոտ եք չում ես արա։ Ես այ աղպեր կայքովատ է կլնում։ Ախպերիդ մեքենան ուր կանանն է որ ու ինչ ունեն։ Հենա եկան համանցի։ Արա բայց քի գնանք այդտեղ որ։ Խորս արա վեր կայֆով հատ դնում դեմ։ Արա եկի գայսը գնանք մետքես։ Եկի մետքի գնանք հարդը նայք։ Արդնստի։ Եկան համանն ու արի։ Մեկ աֆը կայա կայստը։ Բաս չեն գեր սնայպեր եմ ես կգամ։ Դու գնաս։ Հան նստի։ Այկը ու։ Նոգ։ Սվտ իկզի։ Մինուս։ Հոպրես հել ունեն այկ։ Հոպ կրակի։ Այ։ Ես այդքան զայլա չունում է աղբեր։ Մինուս երկուս եմ արե հորս արա։ Ախ, վախ, վախ, ախ, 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 այն, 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 չխպես, մի խպի, մի խպի։ Մի մենի։ Մատա ավտիով եկեք վեգալ եք ընձի։ Այս ու տարի ընգի ջուրը, արի ընգի ջուրը։ Ջուրը ընգի խարգի։ Այդ ավտոնը։ Այստե հանի, հանի։ Ման խանա չի պերեմ գնով գնը։ Գնա։ Գնա, գնա, գնա։ Հոլա հետ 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 Ո՞րտես այդ օկրակո մետքով փոսա։ Ուզան։ Այդը մի։ Չեմ տեն։ Արանգելը դեմը սպահի։ Marked a location. Մադիմի տարեք ընկեր։ Բացի։ Իմը մարկա չեմ կարա։ Մեկ վրեսեն։
Minus 2. Չեմ կարա անեմ, չեմ կարա ես. Այկո իշտում եմ Արիկա պի, Այկո թափով։ Իշտում եմ մտի ջուրը, ես կյանք չունեմ։ Բայց բացեք, մեր վրա 4 կոմ մարդ կա։ Արեն իդոն ուրա։ Միտը պարկա դեմ, ապա ես չեմ կարա, հենեմ քլուեն։ Դեմը ցավ ուեք։ Դեմը Այկո արիստե, արիստե Այկո։ Համբերի ապա դեմս մարդ կա։ Երկու դեմին նայեմ եմ հանեք ես։ Մնա ջի։ Ատը դեմինի նայում եմ փորում այն։ Mark the location. Ահա, ապա չենք էր տվի Այկո։ Չէ։ Thank you. Ես չեմ քանի շուտա։ Լուսամուտի չա։ Ոքին։ Ապա հելցնելի հետ ենք։ Հետո, հետո։ Հա։ Ինչ ինչ անում ես զգուշարա ու մտածված նախորդ ասում։ Ապա այստեն, այստեն։ Բայց մեր location։ Ապա մերկես նոքում։ Մերկ եմ մտնում ես։ Մերկ եմ մտնում շփեմ, հե, մերկ եմ մտնում խփեմ։ Հա, հա։ Ախր բայ ինձ հետևից խփին էս ճագեցի, դեմի չէ հաստատ։ Սանը մարդա։ Բայց բոտ։ Նապորետը մարդա։ Mark the location։ Նապորետը։ Help։ Ինչի ջուրը։ Մոսո ջան։ Որը սարև, ընկեր, դու բումերին խփողես որ այթում ես։ Ջուրն է, մարի շուտ։ Գանի սա։ Մարի շուտ։ Այդ բումերը չեն։ Սխփել մենա գես մեռա, փաստորեն։ Որը սարև, արի, գյոզալ կատկեն վարի չտաս։ Էդո պրծի։ Լսի, բանս է, սևակը խփես։ Պրծի, կպի շուտ, կպի, կպի, կպի։ Ախպես։ Հլո, ապտակցի։ Անա պես ապտնեին, ապտնեին չես։ Այդ սեվակը որ կա նոր եկավ է, դո իրանք են, իրանք կլաննը։ Այդ ժողը ունեմ կլաննը։ Մենա այն մա, արխուզ է ինձ ամարդ։ Ով պագետ, ինչ չէ իմացա ես։ Ինձ ով պագետ չջոգեցին։ Դու իմ անդին այն երը ջոգեցին։ Տեսակ դոգ։ Ինչ է։ Այ այն ճոն, ախ պե լիկը կուշարա երևում։ Ինչ է Բուզան, մտի բան, բուզան արի։ Ես լիկը դիմունեմ, նմանենք զոնան դիմեյան։ Իզուր, իզուր այդ կոմով, այս կոմ պտի գաս։ Այդ կոմով չեմ կարա։ Արա այդ այդ կոմով տեսար այդ լիկը մարդիկ ախես այդ կոմով է լիկնում։ Բավոն, այդ կոմ նա այդ կոմ։ Որ խպեն։ Դա ախ։ Դու տես աշիմ ինձ իրանց կարենալու ես պրծնես։ Ախպե չէ, բայդ էլ։ Չտեսար ինձ մի վարկյան է մերևաց է։ Հավե մեկին նոկանելը շատ քիչ է դու Ընտղեն են սերիանը, մենակը մի եւ 4-5-6 հոգու փագեց, իր անդադ կետ չատ մետ են։ Սերիանը չէր, ուրիս մատ է։ Սերիանն է։ Սերիանն է։ Հա։ Ես դիմ ունեմ, բան, ուզան։ Ալո, ես դիմ, դիմի հետ։ Այդ է, իրանը սերիանը կլանեն փագեց։ Փագին։ Այսինքն այդ մը մեքենան ու մեքենա անեն։ Ոչ ինչ մոնուս։ Հա դեկել կնելա։ Սարը մարդ չկա չէ։ Սարը մարդ չլինելի ներկա պայները դրա։ Ներկա պայն չն է տանում արդի, հա։ Հետո ջայինա մլնի, ոտրիշ չի։ Հա չէ։ Նոր նայեք։ Ասենք մտնեմ էստաների մեջ մի հատ լուտ անեմ, որոշ եմ դա։ Գիտե՞ք, չէ՞ կա գլուխ չունի։ Հա, լուտ։ Գլուխից վրա։ Աննան դա իշտ։ Զար մարտելա։ Ապա ինչ են դەسը։ Մարտ չէ, լավ, լեկը մարտքանց մի հատ շարան է, լավ։ Դա նե հիմա փմարի վիճքի է։ Այդա չխփես, չես կարա։ Գա, որոշ եմ չի փողնես։ Այդ 4x-ն է եւ Այն իմանայ քորուտը լուտ կանեի։ Նավելի արդ, նաստը։ Ինքն չեմ կարան ու կանեմ, այդ կարա է լուտ անեմ։ Ներ անեի, յոգը։ Հա, որ ուզեի կարայի։ 4x top-ով է անդեղ դեպես։ Դեպես է ինչ է դա գտնում։ Էդո, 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 զգուշ։ Դավիտի, սրազու Դավիտ։ Ախրա։ Քնեմ։
Լավնես, լավ։ Ապրը չունեմ, ապրը չունեմ։ Բայ բուզում, էլ բայ ապրը։ Բայ ինձ ինչի համար էս խփել։ I got supplies. Ուն ապրը, լեգե ապրը չունեմ։ Ես սոփելես լուտ անես, է դու ասում։ Կարա, կարա զայ գրիֆես խփել, խփելես լուտ անես դա։ Ադ, քինի քարա, ոչ ինքը կանոն։ Իրանք է չունեն։ Լավ, ջի, ո՞նը պետք է մեն։ Որը սարև, աղբեր բասի սերիան։ Սերիան է գավասի, չէ։ Ուժանիներ է վերջացա։ Էդո, եթե կանես սերիանին խփես։ Ինչ ես անում, ասա։ Արա մի արա։ Էդա, դավայ, բակին, արա, բակին, այ, ինչ ես ան բակին։ Բակին դե շատ ցայնել է։ Առաջ չտաս, առաջ չտաս։ Բում դոզա է սա բանաս։ Սեվա։ Լավ, եթե կամ լրվի։ Ամեն ինչ ես համ, ասում եմ լրվի։ Հայեր են չէի խոզում, կյանք։ Կյանք, հայեր են։ Արա բանիք հայեր են մեզ սևակ ենք։ Մատ սկրին արա։ Չի։ Արեզ ես եմ մշնեից ես կիլ արե։ Չէ, ես եմ, ես եմ կիլ արա, այո, մի կիլ։ Դելի իմ կիլ է, նայ ու քոնը նա։ Համբազանը մի կիլ եմ արա։ Բումբը բես նա ինձ բանարը պակե։ Ասի, ապը բարը նում ունես նայի։ Այն հետևից են խպել այսը։ Ունում ես նայի, կյանք։ Սնիմով։ Նայեց է ինձ ոնց են խպել, հետևից։ Վեջ, այդ վեջիններ եմ կթում ու ես նկաչ ունեմ կթերու ենց։ Թու։ Հիվան անեմ, գնամ, իյան, գողանամ։ Դո ասեք մի անդեիք ու ասեք խանք դրեք հիտեմ ու աթեն անդեմ չտիմ են, տգեք։ Եկ մի անդեիք ու ասեք խանք դրեք հիտեմ ու աթեն անդեմ չտիմ են, տգեք։ Եկ մի անդեիք ու ասեք խանք դրեք հիտեմ ու աթեն անդեմ չտիմ են, տգեք։ Ովշի ենք ես հլնում եմ սայտ փոխը։ Հա, ոքի ասի, դավայ։ Չնգնեմ կրակը, չնայած դու արտը մոսում, ոնց ուզում եք խաղացեք։ Իրեքով։ Ես այդ մտի բա, դիսկոն։ Լսին, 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 քե դիսկոն ընդու եմ, դե դիսկոն, մյատ ռեքին կպի իմացի էլի ես, չեմ կարան։ Նեմ, գավա բան են, կարան։ Բում կլանեն։ Վեջ ան, դեզ։ Ինձ էլ է ինքեր, ինձ էլ է ինձ էլ է ինձ էլ է իրանցից խփել, տվեց բան արեցի նայեց։ Հաստ, հաստ։ Լաս մեկ վսում եք մի հատ գծենք հապով։ Հենում եմ մի քիչ բան խաղամ, ուրիշ խաղ։ Ինչ խաղամ։ Ստերի մետ պրծար։ Հա, ես մեն ձեի մայն չոր խաղակա, թե չի ու հենը։ Ես չորս խաղ։ Բարոդ կարո՞ղ ես դուրս վրա։ Չորս խաղ, թե չէ, էլի։ Մի ապե։ Ամես կոմպո մեկ գսում եք ես հավար բաթը։ Էլի։ Հա։ Ես sense ասում երկու մատ եմ խաղում։ Այդ քեզ բավարարեց։ Երկու մատ։ Հա։ Այս բերե ով է երկու մատ խաղում, նե պրոմ։ Կա երկու մատից խաղում, լավ ես խաղում, դա չկա փունը։ Ժամանակ է մի քիչ։ Մի քիչ նանանալու։ Իմի անջատիր է դս է դս ստերը մտե չէ։ Չէ, հեցար մեր նիմանամ չորոր կատկկա թե չէ ունոր, են է մտավ կուզունը։ Բաս կեց մտավ։ Մտա դե առակ իմաց։ Հա, բաս մտը մոտներ է։ Հեք բարյոտ ես։ Ռեգ Հայ դոնը նա կպը Ախպերս նայ բանինգ մտե հաթնենք Ախպեր չոր կարգակա թե չէ Նա ախպերս դավայտե Վեջ չկա չոր կարգակա Լավ էլ այդքան է, բական էր։ Նեն մունա թեկավարա, էլ ասելու չի։